փորձենք փաստարկված զրույց վարել, ոչ թե այսպես ընդհանուր կոչերի մակարդակով. Այն մարդիկ, ովքեր կողմ են օպտիմալացմանը, բերում են հետևյալ փաստարկները. Առաջին փաստարկը այն է, որ աշխարհի շատ երկրներում, չգիտեմ, Շվեյցարիա, Ֆրանսիա, Կանադա, որոնք Հայաստանից ավելի մեծ են, ավելի հարուստ են, նախարարությունների թիվը ավելի քիչ է, ինչու պետք է Հայաստանի նման փոքր երկիրը ունենա այդքան շատ նախարարություններ. Առաջի փաստարկը, որ բերվում է, սա է։ Այս փաստարկին իմ պատասխանը հետևյալն է, որ այդ երկրները, զարգացած երկրները ունեն գործող ինստիտուտներ եւ համակարգեր, այսինքն նույն կրթության ոլորտի եթե նայենք, այդ երկրներում համալսարանները, քոլեջները, դպրոցները հստակ գիտեն իրենց տեսլականը, իրենց անելիքները, հետևում են օրենքի նորմերին, հստակ աշխատում են։ Հետևաբար այդ տեսակի երկրներում նախարարների կամ նախարարությունների դերը շատ ֆորմալ է։ Եթե դուք մոտիկից նայեք այնտեղ ինչ են անում նախարարությունները, տեսնեք, որ հիմնականում 4 թղթավարության ֆորմալ ֆունկցիաներ են, որտեղ ինստիտուտները կայացած եւ աշխատում են։ Հայաստանում բոլորս էլ գիտենք, որ համակարգերը չեն աշխատում։ Հիմա այս իրավիճակում, երբ որ համակարգերը կայացած չեն, գնալ խոշորացման, կարծում եմ, շատ ռիսկային է, եւ սա կարող է բերել նրան, որ ավելի, այսպես ասենք, ունենանք ոչ պրոֆեսիոնալ կառավարում, որտեղ մեզ այսօր պետք է ոլորտային ինստիտուտները կայացնել, զարգացնել։ Դրանից հետո ես ինքս էլ համաձայն եմ, որ ունենանք քիչ թվով նախարարություններ, որտեղ իսկապես երկիրը պետք է զարգացնեն ոչ թե նախարարությունները, այլ ինստիտուտները, դպրոցները, դրանք քոլեջներ, համալսարաններ, մշակութային հաստատություններ, մարզական։ Այնտեղ, եթե մենք լավ աշխատող ունենանք, արդեն նախարարությունների դերը կնվազի, բայց այսօր ցավոք սրտի չունենք։ Մյուս փաստարկը, որ բերվում է, հետևյալն է, եւ հաճախ այդտեղ թիրախը մշակույթի նախարարությունն է, ասվում է, որ քանի որ մշակույթի նախարարությունը լավ չի աշխատել, այսքան տարի ծառայել է ինչ-որ անհատների, չի եղել մշակութային քաղաքականություն, որ նախարարությունների աշխատողները սուրճ խմողներ են, հետևաբար մենք պետք է սա փակենք կամ միավորենք։ Ես ես փաստարկի հետ էլ ճիշտ ասած համաձայն չեմ, որտեղ նորից համոզիչ չէ, որովհետև եթե կան նախարարություններում սուրճ խմողներ կամ վատ աշխատողներ, ով ասել, որ դրա լուծումը այդ նախարարության միավորումն է մեկ այլ նախարարության։ Ի վերջո, եթե այսօր այդ նախարարություններում կա 100 աշխատող մոտավորապես, եթե միավորում ենք, հնարավոր է դառնա, ասենք, 200-250 աշխատող, 250 հոգանոց նախարարությունում ավելի հեշտ կլինի սուրճ խմել, քան 100 հոգանոց։ Ուզում եմ ասել, որ եթե կան այդպիսի մարդիկ, ովքեր վատ են աշխատում, օգուտ չեն տալիս, կա լուծում, կարելի է այդ մարդկանց ազատել աշխատանքից, կարելի է այդ մարդկանց ղեկավարին ազատել աշխատանքից, եթե չի կարողանում իր թիմին աշխատեցնել, կարելի է փոխել նախարարությունների աշխատավոճը, մոտեցումները, այսինքն որտեղից ենք մենք վերցնում, որ սրա լուծումը հենց միավորումն է։ Ըստ որ այս փաստարկը նույնպես ինձ համար ընդունելի չի, եւ ամենակարևորը, երբ որ մենք որոշում ենք կայացնում, այդ որոշման հիմքում պետք է լինի տվյալ ոլորտում տիրող իրավիճակը։ Տեսեք, որպես կրթության մասնագետ ես ասեմ, ինչ ունենք մենք այսօր կրթության ոլորտում, եւ դուք ինքներդ փորձեք եզրահանգում անել, արժի այդքանից հետո կրթության նախարարությանը միավորել եւս 2 այլ նախարարություններ։ Ծանրամարտիլ հեզբով եթե ասեմ, հա, եթե մենք 100 կիլոգրամանոց ծանրաձողը չենք կարողանում բարձրացնել, իմաստունի ծանրաձողի քաշը դարձնել 150։ Կրթության նախարարության ոլորտում ցավոք սրտի այդ մասին շատ քիչ է խոսվում, բայց մենք ունենք լուրջ բաստողումներ։ Օրինակ, արդեն 3 տարի է կրթության նախարարությունը չունի կրթության զարգացման պետական ծրագիր։ Սա օրենքի պահանջ է, նախորդ ծրագիրը ավարտվել է 2015 թվականի դեկտեմբերի 31-ին,
2016-ի հունվարի 1-ից մենք պետք է ունենայինք կրթության զարգացման պետական ծրագիր, ըստ կրթության մասին օրենքի։ 3 տարի անցել է, օրենքը ամեն օր խախտվում է, չկա զարգացման ծրագիր։ Երկրորդը, մենք պետք է վերանայինք մեր դպրոցական կրթության ծրագրերը, չափորոշիչները։ 2016 թվականին ներկայացվեց նախագիծ այդ չափորոշիչները փոխելու։ Մինչև հիմա չկա, հաստատված չեն չափորոշիչները կրթության։ Բանտատ բողոքում ենք դասագրքերի ծրագրերի, չէ, բայց 3 տարի է այդ չափորոշիչները չեն հաստատվում։ Եվ նորից մինչև հիմա պարշի, երբ կլինի դա։ Հաջորդը վարձագույն կրթության մասին օրենքը։ Երևի լսել եք, որ արդեն 2 տարի է քննարկվում այդ օրենքը, հասավ նույնիսկ նախորդ կառավարության ժամանակ ազգային ժողով, հետո հեղափոխություն եղավ, հետ եկավ։ Նորից վարձագույն կրթության մասին օրենքը չկա։ Նախկին նախարար Լևոն Մկրտչյանը 1.5 տարի առաջ հայտարարեց ուսուցիչ նախաձեռնության մասին, որը պետք է ուսուցիչների վիճակը բարելավեր, սոցիալական երաշխիքներ տար։ 1.5 տարի անցել է, չկա։ Այսինքն մենք տեսնում ենք, որ կրթության ոլորտում մենք ունենք ռազմավարական փաստաթղթեր մշակելու խնդիր։ Հետևաբար այս իրավիճակում, երբ որ կրթությունը ինքը չի կարողանում կրթության խնդիրները ռազմավարական փաստաթղթեր առաջ տանել, որքանով է նպատակահարմար բերել ևս 2 նախարարություն, որոնք 3 ոլորտների են վերաբերում, ի դեպ սպորտ, երիտասարդություն, մշակույթ, բերել այս նախարարության։ Բերվում է նաև փաստարկ, որ այս դեպքում կուժեղացվի փոխնախարարների ինստիտուտը, որ ինչ պարտադիր է ամեն ինչ նախարարը, որոշի փոխնախարարները դառնան որոշողներ։ Սա շատ լավ է, բայց Հայաստանը այս իրավիճակում դեռ դժվար է գնա այդ համակարգին, հա։ Մենք այսօր չունենք այդ մշակույթը կառավարման, որ փոխնախարարները որոշող դառնան։ Այսօր նույնիսկ մենք տեսնում ենք, որ նախարարները որոշող չեն։ Նույնիսկ շատ նախարարներ իրենք իրանց ոլորտի մասին որոշումներ կայացնելու խնդիր ունեն, ուր մնաց փոխնախարարները։ Հետևաբար ի՞նչ է լինելու։ Լինելու է մի բան, որ լինելու է փոխնախարարների հերթ նախարարի մոտ մտնելու, նախարարի հետ հարցեր քննարկելու, լինելու է ոչ միջ ոլորտային մրցակցություն, այսինքն մշակույթի ոլորտի մարդիկ բողոքելու են, ասելու են, հա, նախարարը մենակ կրթությունով զբաղված, մշակույթը անտեսված է։ Սպորտի ոլորտի մարդիկ բողոքելու են, որ սպորտը ընդհանրապես արհամարված է։ Երիտասարդություն բառը ընդհանրապես, եթե գիտեք, հանվեց։ Հիմա նաև երիտասարդական կազմակերպությունները բողոքում են, որտեղ նախարարության նոր անվան մեջ երիտասարդություն բառը չկա։ Ինչտեղ սա էլ է խնդիր, որտեղ աշխարհի շատ երկրներ հենց ունեն նախարարություններից որևէ մեկի անվան մեջ երիտասարդություն բառը, եւ դրանով իրենք ցանկանում են շեշտել երիտասարդության կարևորությունը այդ հասարակության համար։ Հիմա մեզ մոտ այդ անունն էլ հանվեց, որտեղ եթե դա էլ մնար, պատկերացնու եք, այդ նախարարության անունը արտասանելու համար երևի մի ռոպե պետք կլներ։ Դրա համար հանել են երևի, որ գոնե մի քիչ նախարարության անունը քիչ թե շատ, հա։ Հիմնականում սրանք են։ Ընդհանուր առմամբ ես կարծում եմ, որ գուցե մի փոքր շատ կտրուկ ենք մենք գնում այս քայլին, եւ նաեւ ոչ մի երաշխիք չկա, որ այդ կրճատումները, որ լինելու են արդար, որովհետև մենք բոլորս գիտենք, որ Հայաստանում մարդ-մարդ հարաբերությունները շատ մեծ դեր են խաղում, եւ այս կրճատումների պարագայում էլ ոչ մի երաշխիք չկա, որ օրինակ վարչության պետերը չեն պահի են աշխատողներին, ում իրենք սիրում են, եւ չեն ներկայացնի կրճատման նրանց, ում հետ իրենք լավ հարաբերություն չունեն։ Ան նույն կրթության նախարարությունն էլ, ներսից եթե դուք նայեք, այնտեղ մի քանի ուժեր կան, այսինքն մի մասը եկել են հանրապետականների օրոք, երբ որ նախարարը հանրապետական էր, մյուս մասը եկել են, երբ որ նախարարը եղել է դաշնակցական, երրորդ մասը եկել է, երբ որ նախարարը եկել է օրինաց, եղել է օրինաց երկրից, այսինքն այս ներսում էլ ինչ որ բավական բան կա, խմբավորումներ, տարբեր կուսակցությունների մարդկանց, հա, որը նույնպես շատ դժվար է լինելու կառավարել։ Երևի այսքան, հա։ Խնդրեմ։ Ամենուս Առաքելյան Սերգեյ,
Պարոն Խաչատրյան, իսկ եթե այդ նախարարության միաձուլումը կապված այն փաստի հետ, որ ունենք համար Արդյան ժողովում պարգամների թիվը ավելացել է, այս տեսանկյունի դիտարկել եք թե ոչ? Այսինքն զուտը խնդիր եղել է օրինակ ֆինանսավորման հարցը, թե ֆինանսավորը նախարարությունը, ֆինանսավորը գումարը տրամադրեն օրինակ ավելացած պարգամավորներին որպես աշխատանք։ Տեսեք, պատգամավորների թվի ավելացումը դա օբյեկտիվ էր, այսինքն դա օրենքով էր, դոնթի բանաձևով ստացվեց այդ թիվը, այնպես չէր, որ… Պատգամավորների թվի ավելացել է, հետո նոր դրվեց նախարարության միաձուլման հարցը։ Չեմ կարծում, ես ճիշտ ասած չեմ կարծում, որ նախարարությունները կրճատվում են, որովհետև ազգային ժողովի պատգամավորների թիվը ավելացել է եւ տարեկան 300 միլիոն պետք է ավելանա ազգային ժողովի ֆինանսավորումը։ Ես ճիշտ ասած այս թեման դուք ինքներդ գիտեք, նախկինում էլ է քննարկվել։ Նախորդ կառավարությունում էլ են խոսել միավորման, օպտիմալացման, միգուցե ոչ այս ձևով, հա, ոչ այսքան կտրուկ, միգուցե խոսվել է 2-3 նախարարության մասին ընդամենը, այս մեկը մի քիչ ավելի շատ կտրուկ է, որտեվ 5 նախարարություն միանգամից կամ փակվում են կամ միավորվում են, բայց ես այդտեղ չեմ կարծում, որ դա է խնդիրը։ Իրականում միգուցե նաև տարբերակա, որ սա ինչ-որ նախապայման է, որ պետք է կառավարումը օպտիմալացնենք, որպեսզի ինչ-որ վարկ տրվի Հայաստանում կամ աջակցություն։ Հնարավոր է նաև այսպիսի խնդիր կա։